Բարև ձեզ։ Նորից որ ասում ա, խոսում ա ամենայն հայոց Վարդան Ղուկասյան։ Բայց եկեք, սիրելի ժողովուրդ, խոստովանեք, որքան ա երևում Վարդան Ղուկասյանի տեղը։ Եւ իհարկե, այդ տեղը կմնա հələ թափուր, քանի այն որ ասում ա մենք ստեղ ենք, եւ ոչ մեկ չի կարող լրացնել Վարդան Ղուկասյանի տեղը։ Ինչքան էլ որ Հայաստանի կառավարությունը ամեն ամիս մի կլորիկ գումար ա մուծվում ստեղ մի X չինովնիկի, որը որ ունի սուրբ պարտականություն դոլարին, այն որ ասում ա դոլարի նկատմամբ Վարդան Ղուկասյանին պահել անազատության մեջ, թե ինչքան էլ Աստված գիտի, բայց այն որ ասում ա ամեն ինչ մոտենում ա իր տրամաբանական վախճանին։ Ուրեմն, հեռվից նայելով այն ինչ որ կատարվում ա այդ երկրում, նորից ու նորից, այն որ ասում ա բոլոր ճանապարհները տանում են դեպի Վարդան Ղուկասյան, դեպի դոկ։ Ուրեմն գամ մի փոքր հեռվից։ Նախ ինչ ա կատարվում բանակում, կատարյալ բարդակ, որը որ չի մեղմանում, օր օրի վրա ավելի ա վատանում, օր օրի վրա ավելի ա քանդվում եւ ավիրվում։ Էն ա հանել են զինվորներին, հակագազով է վազցրել են, ես սուս մնում եմ, ասել տինամ ինչ ա պատասխանելու, բանն հələ ասում են, ոնց որ են ժամանակ էր ասում, լկտի սուտատես բան չի եղել, հակագազով չեն վազել, Սուրեն Պապիկյան, նավարի ծծցան են, հակագազով չեն վազել, լավ, ինչով են վազել, ինչ էին անում այդ յոթ զինվորը դրսում, որ ավտոն էլ պիտի գար, մեկ հատ զինվորը, սաղին դուբլի վրեքներով անցներ։ Ինչ են արել, ում հրամանն ա եղել։ Նշանակվել է նոր ռազմական ոստիկանության պետ, այն կաշառակեր Արտաշատի գանտոնին, որ հանին գցին դուրս, հիմա էլ բերին դրին ռազմական ոստիկանություն, որ ռազմական ոստիկանությունը լափի։ Ես հիմա դա այն արաբերի շղռի գլուխ էր։ Եկել է մի համակարգ, որտեղ որ ես այն ամենավերջի բջջից տեղյակ եմ, մինչև է ամենավերին խորին այն այրան շրջանառություն, ԴՆԹ, ՄՆԹ, այդպես ես այն որ ասում եմ տեղյակ եմ այդ համակարգից։ Ու բնականաբար պահում ա դրանց ոռը։ Պիտի պահի, չի կարա չպահի։ Այդ բոզի տղեն, որ հանել դրանց վազցրել այդ զինվորներին։ Ինչ էր վազ։ Այդ զինվորը չափառի զորամասի պատից տեն ինչ էր անում։ Մի հոգի չի, երկու չի, երեք չի, յոթը զինվոր պատից տեն ինչ էին անում։ Հա։ Սուրեն Պապիկյան, նավարի ծծցնեմ։ Աղջկատ այդ որ նոր աս, նոր էս ցրտե, 18 պոզեր նկարում եմ, օ, Սուրեն Պապիկյանի դուս տվել։ Բա հիմա դրանց ծնողները 18 տարի պահել էին, տվել էին այս երկրին, հա, ռազմական գործողությունների ժամանակ զոհվեին, հարց չկա։ Հələ պետք է հասկանալ նաև ինչի զոհ։ Դե լավ, գնացել եք ավտոների տակ։ Ինչի համար։ Այդ կամ այդ զինվորը ինչ էր անում այդ արագությամբ տեղ դրսում։ Այսինքն ես էլ ամենամանրամասնությունից տեղյակ էլ չեմ, բայց որ էլ հայտարարեն ասում ա թե հակագազով չէին, ախպեր լավ հակագազով չէին, պատից են կողմից չէին անում։ Զորամասի դարպասներից դուրս ինչ էին անում։ Բարդակը համընդհանուր է, համատարած է, եւ այս ժողովուրդը սիրում է բարդակ։ Եթե ժողովուրդը սիրեր կարգ ու կանոն, չէ, անպայման կասեր՝ Նիկոլ, նավարի ծծցնեմ, ես քեզ ասում եմ ոչ։ Տաշիր Սամո, լավդ քունեմ, ես քեզ ասում եմ ոչ։ Այս սպեկուլյանտ, բոզի տղա, այս սերժական խախտի ծնունդ։ Բայց չէ, ժողովուրդը սիրում է բարդակ, ժողովուրդը շարունակում է սիրել փող։ Այդպես եղել է միշտ հարյուրամյակներ շարունակ, դա համար հարյուրամյակներ հայ ժողովրդին ծծցրել ու ծծցրել են, ծծցրել ու ծծցրել են։ Ինչ պոզա է, ասես, ծծցրել են, վերջում ասում են, մեզի կոտորեցին, լավ արեցին։ Բարդակը հասել է այն աստիճանի, որ արդեն ափաշքերը, այն որ ասում է, քննիչները միլպետի տեղակալ են ծծցնում, միլպետի տեղակալները, չգիտեմ, ում են ծծցնում։ Էլի մինիստր, դու չես ասում, ի միլպետի տեղակալը, որը հելը գնացել էր իա բարեկամի համար, տենա թե քննչականում խի են ծծցրել, մի հատ է բռնում են, միլպետի տեղակալն են ծծցնում։ Բա եթե դու քո տեղում ելներ, հիմա քո միլիցիա պիտի գլորեին այդ քննչականը, օտի դո սաղին ձերբակալեին, բերեին գցեին MVD-ի, այն որ ասում ա, պատվալը ծծցնեին ու ծծցնեին։ Արդեն քննիչները միլիցիա են ծծցնում։ Գասպարյան Վովա, ականջդ կանչ։ Այն որ ասում ա, լավին լավ, վատին վատ։ Ադիկ էլ, էդ էլ անցանք, էդ էլ անցանք։ Հիմա եկանք հասանք ամենացավոտ թեման, Տիգրանաշենին։ Այն որ ընտրություններից առաջ այն Արարա Զուրաբյան պոռնկացինին հարց տվեցին, Տիգրանաշենը հանձնվելու է, թե ոչ։ Մարդը, այդ ինչ սրիկայություն ա, այդ ինչ հիմարություն եք խոսում, ինչ եք խոսում, այսօր Նիկոլ Բոզի ստեղ են, հենց ասում է 150 հոգի մարդ ա ապրում այդտեղ։ Այ նավարի ծծցնեմ, Կուրիլյան կղզիներում вообще մարդ չի ապրում։ Դե թող Ճապոնիան վեկալի, անապատում Սաուդյան Արաբիայի անապատներում, այնտեղ вообще զերո մասկի կենդանական աշխարհ գոյություն չունի։ Թե չէ Սաուդյան Արաբները եկալ են դա չգիտեմ, Պարսկաստանի։ Այսինքն սա եկել է Հայաստանի հողերը աջ ու ձախ տալը մա, աջ ու ձախ։ Արագասարի գլխին էլ մարդ չի ապրում։ Չնայած այնտեղ էլ ասում են զունա տարին 12 ամիս, հիշեք մարտական դիրքեր, հա զինացին զունա տարին 12 ամիս, ում ա պետք։ Ատես տալով էդ մա։ Վաղը մյուս օր Սյունիքի անողնաշարժ ժողովուրդ, հայ Երևան ո՞նց եք դուք գալու, որ երկրի տարածքով եք գալու, ադրբեջանական ոստիկանության խեռի տակով եք անցնելու, գաք Երևան, հետ դառնաք։ Նույնն էլ վերաբերվում է բանը Արարատյան դաշտավայրի եւ Երևանի բնակիչներին։ Հələ դա մի կողմ ամենակարևորը Սյունիքի բնակիչներն են, որոնց որ հետ կապված են Առուշ Առուշանյան բոզի տղեն Նիկոլին երաշխավորանք, ասում են, բան եմ անում, գարանտիա եմ տալım, ստեսաղ քեզ եմ ձեն տալու։ Տվեք Նիկոլին ձեն, ինչ ալնելու ձեր վիճակը։ Գորիս, Ղափան, Սիսիան, Վայք, Ջերմուկ, Մեղրի, հա։ Չէ, դուք հասկանում եք։ Ոչխարի նման նստել եք տեղներ, ինչ մի հատ բոզի տղա, որի աթոռը պահում են երկու բոզի տղա, Տաշին ու Ռոբիկը, երկիրը դրա տորթի նման կտրտում է։ Սրան ա տալım, նրան ա տալım, նրան ա տալım, սրան ա տալım եւ այլ։ Տորթի նման կտրտում է։ Ու ոչ մի չի լամ, ասում ես ինչ ես անում։ Տեսեք, պարլամենտական ընդդիմություն ա։ Ինչ կա։ Հեսա կլեն բան կանեն, հայաքվե կանեն։ Այն ասպրան պորլիկի նման մի հատ կապուտ թուղթ կհանեն, մի հատ կողմ եք թե ոչ, որ Կիրանսն ու Բեձորը հանձնվի։ Էդ այա, մեկ էլ հայաքվե։ Այն կինո Մոսկվայի պատերի տակ, որ Ղարաբաղն էին հայաքվեով պահում, Քոչարյան մուսկուլի բոզի տղեն, այդ մամայա ծծծրածները։ Բանով էին, հայաքվեով էին Արցախ պահում։ Հիմա հայաքվեով բանը Տիգրանաշեն պիտի հանձնեն։ Ուր այն մնացած կուսակցություններն ուր են։ Այն կուլտուրական բոզի տղա կա, Գագիկ Գուրգեներ ինչ խեռից գլուխ են, այն Փասյան Արտակն է, որ խաբար էր ղրկել, ինձ ուզում է խաբար ղրկի, ասում է, իրան բան մի ասա, Փասյան Արտակ, շաշտամ վրեդ, գնաց է մտել է դրա ոռը։ Հիմա քեզ հա օֆիցեր ես, չէ՞ դու եղել, Արտանիշի մեծ օֆիցեր ես, ուր է այդ Գուգոլ, բա դու հենց հիմա խոսա։ Այն Թաթոյա մամա ծծծրածը, որ կնիկը ինչ պոզա է ուզում ծծել եմ, ուր են բա այսօր դրանք։ Ուր են։ Ընտրությունից ընտրություն գնչուներից նման հրնդցնեն փողոց։ Հիմա հացաբուլկեղ են, լավը ծծծցնեն։ Սերժական պոզի տղա։ Հիմա էս 250 000, 300 000 մարդաց են տվել, ճիշտ է։ Դրանց 10%-ին հանեք, լցեք փողոց, թույլ մի տվեք, որ Տիգրանաշենը հանձնի։ Ասում է 150 մարդ ապրում։ Նիկոլը մամայա քունած բոզի տղա է, դրա համար հիմա այսօր թող ոչ մեկ չասի, ոչ մեկից չմեղադրի, որ Վարդան Ղուկասյանը քֆուր ա տալի։ Այդպես այդ կուլտուրական բոզի տղեկը որից պիտի մեղադրեն, հիմա գնաց որևիցե մեկը թող փորձի այդ կուլտուրական ղախպի տղեկից, որը որից մեղադրում են, գնա դրանց տան մի հատվածը, այն բանը դռան դեմի պոլիշուրը գողանա։ Կամ ասի դու ինձ, հələ դենամ կտա այդ կուլտուրականը։ Չի տա, բայց չեմ ասում, այդ դուռը պետլից հանեն տանեն, պրոստը դռան վերի շուրը եկալ հələ տեսեք կուլտուրական մարդիկ ինչ քֆուրներ կտան ձեզ։ Բայց դրանց երկիրը տորսի նման կիսում է, Ղարաբաղը տվեց, էնի տվեց, Կիրանց տվեց, Բերձոր տվեց, սաղ տալım ա, հիմա էլ էսի ա տալը, Տիգրանաշենն ա տալը։ Լավ, ինչ անի էս մաման քունածը, որ վերջապես ինչ որ մի հատ քաղաքական դեմք ժողովրդին հանի լցի փողոց, եթե կա այդպիսի քաղաքական դեմք։ Չկա, գոյություն չունի։ Չկա։ Մենակ Վարդան Ղուկասյանը։ Էդի սա աղել հասկացել են։ Սաղ։ Որ քյալ են թափած այդ հողու ջրի համար։ Ոչ բիզնեսներ ունի, ոչ ոռնակակոտ, որ կարա ինչ որ մի ձև բան, բայց հետաքրքիր է այդ նույն ուժայինները, այդ նույն զինվորականները, այդ նույն պարլամենտի նստածները, այդ նույն կառավարությունը չեն գիտակցում, լավ, վաղը մյուս օր ինչ որ մի բան տեղ ունեցավ եւ իշխանությունը փոխվեց։ Ինչ են անելու մեզ։ Ինչ են անելու։ Այն Արա Վարդևանյան տունը ծծծրածին, դիտողություն երեցի, չէ՞։ Ասի, բա հելի խոսա։ Կնիկը ծծերը տնգե, դոշերը բացե, պչերիդ կրկեն նկարվում ես։ Ազգային ժողովի փոխնախագահ ես, լրագրողներ հարց ա տալım, տաշից ասում ես, ես հետ պաշտոնի չեմ, որ այդ հարցը պիտի տաք։ Բա տունդ քունեմ, ինչ հարց տանք ես, բոզի տղա։ Բա հել եք հիմա թույլ մի տվեք։ Հանեք, լցեք ժողովրդին, փողոց հեղաշրջում արեք։ Արեք, ի՞նչ եք անում։ Հա, փողախոս տվե։ Առաջնահերթը ձեր բիզնեսներն են, որտեղով եք անցնելու գնաք Սյունիք, հարց եմ տալում ձեզ։ Ում տարածքով Ադրբեջանի։ Ադրբեջանի տարածքով, այդ ո՞ր մեկն է ռիսկ անելու նստի մեքենա, գնա որ ես ախ եմ կանչեմ այդ տեսարանը տենա, որ ադրբեջանցի գայշնիկը ոնց է ձեր նավարին տտասම් ձեր ավտոյի կապոտի վրային։ Ու դուք ինչ պիտի արեք։ Պիտի ասեն ադրբեջանցի ոստիկանը մեղավոր չի, դալոյատես է ծծրել է։ Այդ ասելու ձեզ Հայաստանի կառավարությունը, չէ՞ տայք Սյունիք, Սյունիք եթե մեկ ինչ անեք։ Կամ Սյունիքի ժողովուրդ գալը մեկ Երևան ինչ անեք։ Ուրա այն Արթուր Աբրահամը, չարբախը ձեր հետ է, Արթուր Աբրահամ, Տաշիրը, բանը, Տիգրանաշենը տալը մա, բա մի ձեն հան, Արթուր Աբրահամ, հա? Բանակ ծառայել ես Արթուր Աբրահամ, երեխեքը եւ այլն։ Հարց եմ տալım, տալım, մարդը հենց ասում է տալիս եմ, 150 հոգի մարդ է տեղափոխել։ Դուք պատկերացնում եք այսօր ռուսական իշխանությունը եկալիսի Կուրիան կղզիները տալım են։ Այդտեղ մարդ չի ապրում։ Չգիտեմ, Սիբիրը Չինաստանին եմ տալım, այդտեղ մարդ չի ապրում։ Կալինինգրադը գերմանացիներին եմ տալım։ Թուրքիան հենց Հյուսիսային Կիպրոսը հետ են վերադարձնում Կիպրոսին։ Կասի տենց բան Թուրք Էրդողանը կասի։ Մի հատ երկիր ցույց տվեք, ով իր հողերը աջ ու ձախ բաժանում է։ Կամ ինչ-որ մի երկրից գրաված հողը աջ ու ձախ եկալ եմ հետա տալեմ։ Չկա քարտեզի վրա գոյություն չունի։ Բոսեն ասում է ես հայ ժողովրդին Հայաստանը ազատեցի թագարտից։ Ինչ թագարտից։ Ամենամեծ թագարտը Սերժն ա, դու ես եւ Քոչարյանն ա, այսօր են հացաբուրգեղ են բոզի տղենա, որի մեջ ժողովուրդը ընկած։ Ինչ թագարդ, լավը ծծծցնեմ։ Կամ թագարտից ազատը մեր 5000 երեխու գլուխը պիտի ուտեիր, 150,000-ին պիտի շիներ փախստական, որ թագարտից ազատեիր։ Ու այսօր էլի ուղեղներն անջատած տեղները նստած են։ Ես մի կողմից էլ հասկանում եմ, առաջնորդ չկա։ Ժողովուրդն ասում է, լավ, Վարդան Ղուկասյան, ինչ ասում ես, ճիշտ ես ասում։ Ում հետևից է թանկ։ Հələ մեկին ասա, հələ այդտեղ էլ ես ինձ, այսինքն ես հիմա խոսում եմ, բայց մի կողմից ես ինձ հակասում եմ, ժողովուրդը մի կողմից փողոց դուր, պիտի ինքնաբուխ լինի։ Ինքնաբուխ էլ չի ստացվում։ Չի ստացվում ինքնաբուխ։ Ում հետևից է թանկ։ Հացաբուրգեղենի լավը ծծցնեմ, հացաբուրգեղենի մեջ տղամարդ կա, որ մարդ է դրա հետևից է թանկ ամենի կարա ինչ-որ մի բան անի։ Իհարկե ոչ։ Արա Վարդևանյան եւ ով կա, մարդ չկա, դաշտը մաքրած է, մի հատ հանգարող մարդ է ես եմ, էն էլ բերում ես, թե մուծում են ամեն ամիս, ասում են պահեք, պահեք, հանգարող չկա էդի, էդի որ հելա մեր մաման քունելու է, պահեք, է հա մի գեղեցիկ օր սրանց վերջն է տալու։ Եվ այդ հող բաժանողները, այդ հողի վրա խումախաղացողները հաթաթ ծծելու են տնով տեղով ընտանիքով։ Դրա մասին ոչ մի խոսք։ Հիմա դուք հասկանում եք, ընկեր ընտրողներ, ինչ քարքի մեջ դուք ընկաք։ Այդ որ հելել էին Ռուսաստանի բլոգերներով, բաներով, տաշիր էին գովը, ահա, սիստեմա, հա, խնդրե։ Բա սիստեմա ունի, այսօր խի չի անել։ Թավալը պարլամենտում է գոզը պոռնիկ են ասել։ Սիմոն Զոֆան, ազգային ժողովի պատգամավորներ եք, մաս, մի հատ հելը գնացեք, տեսեք, չէ լավ։ Այդ խի քսին այդ զինվորները պատից են կողմ ինչ էին անը։ Կամ այդ մեքենայի տակ խինկա, մի հատ հələ քննություն անցկացրեք, խեռներին չի, վերջ, կաստումնի, գալստուկնի, հագել են, կապել են, եկել նստել են ազգային ժողով, ամիսը 1 միլիոն դրամ փող են ստանում։ Կոխեմ սախ ու սարին։ Էդ է դրանց։ Էդ եթե, ես զգուշացնում էի, զգուշացնում էի։ Ասում էի, որ չի կարող սպեկուլյանտը տնային կալանք են տվել։ Կոխեմ է տնային կալանք, է տնային կալանք ինքն ա ուզե, որ իրան տան։ Ինքն ա ուզե, որ սաղ աշխարհ ինչ ասեցին, ես չեմ կարող տնից շարժվում եմ, ես չեմ կարող երկրից դուրս գամ, անձի Հայաստանը բռնե պահել է։ Վայ։ Ահա որ ա։ Ամբողջ պատմության ընթացքում հայ ժողովրդի գերակշիռ մեծամասնությունը երբեք չի գնահատել այն հողը, որի վրա որ ապրում է։ Միշտ գնահատել են փողը, միշտ գնահատել են սեփական կեցությունը։ Եվ ամեն անգամ եկե հասել է այն աստիճանի, որ այդ փողը եւ սեփական կեցությունը գնահատող մարդիկ տնով, տեղով, ընտանիքով ворսվել են, այդ սաղ ինչ անետրել են, դռնից խլել են։ Ամբողջ պատմության ընթացքում թե գտնվելով բանը Պարսկաստանի լծի տակ նույն բանն է տեղի ունեցել, թե գտնվելով այդ Օսմանյան կայսրությունում նույն բանն է տեղի ունեցել, մենակ բոլշևիկները դրին լավները քունին, շատ ճիշտ արին, 18-ից 20 թվերին, չեկայի պատվալներում կտրտին պռին արևի տակ, ասին կոտորել են հայ մտավորականներին, կոխեմ այդպես մտավորականը, ես որ գնացել դաշնակների ոռ եմ պահում։ սերունդ դաստիարակեցին, այդ դաստիարակված սերունդը իրեն դրսևորեց Արցախի առաջին պատերազմի ժամանակ, հետ բերեց այն, ինչ որ պատկանում է ժողովրդին։ Այդ նույն սերունդը իրեն դրսևորեց այն, որ ասում է նորանկախ Հայաստանի պատմության մեջ դրականորեն, այն էլ լևոնական փոզի տղեկը դրին, կոտորին, ջարդին, փշին, լարին, մարին, տուդա-սուդա, ու սկսավ պրոցեսը ռոբասերժականների, այն որ ասում է, մեծ օգնությամբ Ղարաբաղյան կլանի։ Իսկ այսօր ունենք այն, ինչ որ ունենք, ոչ կրթություն, ոչ գիտություն, ոչ մշակույթ։ Հələ մի հատ ցույց տվեք ինձ, երբ է Հայաստանի մշակույթի նախարարը ինչ որ նշել Առո Բաբաջանյանի ծննդյան օրը, Մեսրոպ Մաշտոցի, Սայաթ Նովա, Հովհաննես Թումանյան, Պարույր, ինչ որ մի հատ լուրջ միջոցառում անցկացնել, որևիցե մի մշակութային գործչի մահվան ինչ որ կամ ծննդյան հոբելյանի հետ կապված։ Այդպես բան հիշում եք։ Գինու փառատոն, չգիտեմ ես ինչի փառատոն, ծծեք, թքեք, հարբեք, լափեք, էլեք քակեք իրար բերան։ Այդ էս բաներից ժողովրդի այդ ուղեղը շեղելու համար մոմ են։ Ինչ Թումանյան, ինչ Սևակ, ինչ Շիրազ, ինչ Անդրանիկ Օզանյան, ինչ Մարշալ Բաղրամյան, Առոն Բաբաջանյան, բացարձակապես մոռացվել է ամբողջ մշակույթը։ Ամբողջ հայ գրականությունը, ու ինչ ենք մենք տենում այսօր։ Մենք տենում ենք հացաբուլկեղենի նման բոզի տղեկին, մենք տենում ենք նիկոլական ղախպի ծնունդներին, մենք տենում ենք քոչարյանական չաթլախի վաստակներին, որոնք որ այս հենց ոնց որ եղավ այն նախկին պարլամենտը, իրեքով պահում են Նիկոլի աթոռն, ասում են տուր, ինչ կա չկա տուր, այսպես տալով գնա։ Ուզին չկա։ Հիմա գնացեք ասեք ընկեր տաշիր, տալը Տիգրանաշենը տալը դու ընդդիմություն ես, քո գործողությունները որը պիտի լինի, ժողովրդին հանել փողոց, դե հելի հանել, դե նամած ես անում։ 250 000 մարդ քեզ ձեն տվել։ Հարի, 25 000-ին հանելից փողոց, էդի Վարդան Ղուկասյանը չի, որ Ամերիկա նստած, մարդկանց բերեց լցեց դատարանի առաջ, են Ղարաբաղցի չաթլախին դուրս բերեց դատարանի դալիճից։ Որ մի բերան անգամ հրապարակայնորեն շնորհակալություն չասեց Վարդան Ղուկասյանին։ Ասել էդի մենք արեցինք ռոբիկականները։ Սերժականներն ասել էդի մենք արեցինք։ Բա որ են տերտերներին դատին, տարան կողքին բերդախի չկրացական էինք։ Հա? Այսենց է վիճակը։ Դրա համար էլ խնդրեմ, ունենք այն ինչ որ ունենք։ Ես մի բան գիտեմ, որ Հայաստանի վերջը շատ մոտ է։ Հայաստանի անկախության վերջը շատ մոտ է։ Եվ այն որ արդեն գլորվել է այդ անդունդը ու սենց կմկպալեն այս դիշտման ներքև, դա փաստ է։ Դա փաստ է։ Հələ Վարդան Ղուկասյանի ղադրը հետո եք իմանալու։ Հետո եք իմանալու։ Բայց մի գեղեցիկ օր ելնելու է այն ինչ որ ես գիտեմ որ պիտի լինի, ես ասել եմ։ Դա լինելու է։ Ու այդ այս աղբը, այդ քաղաքական աղբը, այդ ժեխը, այդ Ռոբա Սերժան Նիկոլական ժեխ, այդ բոզի տղություն, այդ ռակի քաղցկեղ, այդ բջիջը, որ ընկել է այս ազգի ջանին, ես եմ վիրահատելու եւ այդ ուռուցքը հեռացնելու եմ Հայաստանի Հանրապետություն կոչված օրգանիզմից։ Իսկ ցանկացած վիրահատություն ինքը ցավոտ գործողություն է։ Գյուղացին ընդ է ոռն, ինչի վրա էս բանը ոռնում գյուղացի։ Նիկոլ է սնտրոյը։ Քաղաքացին ընդ է բանը ոռնում, կեղտը, լելը, չգիտեմ, նարկոտիկը, բարդակը, երկրի You have 1 minute remaining. Ուտումը, ամեն ինչը։ Շարունակեք վայելել, հիանալ պարլամենտով, մինչև տենանք ինչ ալնում։ Կոխեմը տենց պարլամենտը, կոխեմը տենց պարլամենտ, ընտրողներին էլ վրադիր։ Այժմ եւ միշտ հավիտերս հավիտերից ամեն։ Այսքան։